Արգելի գործընկերներ ջան, ես ինձ ելույթը սկսեմ ընթերցումից, քանի որ ես հարց ու պատասխանի ժամանակ ուղղակի ասացի, որ եզրափակիչ դրույթում նախագծի ամրագրված է, որ այս փոփոխությունները կիրառելի են նաև 2020 թվականի ապրիլի 5-ի հանրաքվեի համար, բայց ոնց որ ստացվա, որ ես լավ չեմ ասել, ուրեմն Ընթերցում եմ եզրափակիչ դրույթը։ Սույն օրենքով սահմանված կարգավորումները տարածվում են նաև Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխությունը 2020 թվականի ապրիլի 5-ի նշանակված հանրաքվեի գործընթացի վրա։ Այս տեքստը մարտի 30-ից ազգային ժողովի կայքում տեղադրված է։ Այսինքն պետք չի դրա համար, որ ես անընդհատ կրկնեմ։ Հաջորդ ընթերցանությունը։ Պարոն Սիմոնյան ջան, Ասում եք, սահմանությունը ֆիքսում է, որ արտակարգ դրության ավարտից հետո կարող է անցկացվել հանրաքվե։ Հենց սահմանադրության 208 հոդվածը կարող եք առլիսով նայել, ձեր ցինյակում ենթադրեմ սահմանություն էլ կլինի։ Ինչ որտեղ կա, որ գրված է սևով սպիտակի վրա, կարող եք ընթերցել։ Ասենք, եթե դժվար է, կարող եմ ես առլիսի լինքը ուղարկել ձեզ։ Ռազմական կամ արտակարգ դրության ժամանակ հանրաքվե չի անցկացվում։ Էս է, շարունակություն չկա, այնտեղ սպիտակ տարած կա, դրանից հետո դու գալիս ես ուրիշ դրույթ։ Հաջորդն արդեն 209 հոդվածն է, որը արդեն եզրափակիչ անցումային մասն է սկսում, այսինքն հանրաքվեի կտորը, այդ որ չի անցկացում արտակարգ դրության 208 հոդվածի մեջ է, էլի, այս նախադասությունից բացի այդ բան չկա։ Եթե գրել եք թազա, ոչինչ, լավ։ Իմի գանք մնացած հետաքրքիր վիճակներին։ Ասում է ՍԴ ճգնաժամը, ժողովուրդ ջան, ՍԴ ճգնաժամի հետ այս նախագիծը ուղղակի ունի անուղղակի կապ։ Եթե դուք հիմի ասեք, այ դուք այս օրենսդրական փոփոխությունը անում եք, որովհետև դրանով ստեղծում է մի հնարավորություն, որ այդ հնարավորության դեպքից խորհրդանը օգտվելու դեպքում ՍԴ ճգնաժամը կարող է շուտ լուծվել, այ մենք դրան դեմ ենք, այ դա ազնիվ կլինի, հա։ Հա, այդ է, ձեր ասածը, այդ է, որ ասենք, սանով ստեղծվում է իրավական հնարավորություն, որը որ, եթե այդ իրավական հնարավորությունից խորհրդանը օգտվի, ՍԴ ճգնաժամը շուտ կլուծի։ Դուք էլ ասեք, մենք էլ դեմ ենք, որ ՍԴ ճգնաժամը չլուծի։ Բանավակի մեն, ձեր ժամանակ ավարտվել։ Ես ուղղակի մի ամրագրում անում, երբ որ ասում եք, ինչով ենք զբաղված, ժողովուրդ ջան, խորհրդարանը ընդունում է օրենքներ, որպեսզի Հայաստանի Հանրապետության բնակչության կյանքը բարելավի։ Եվ մենք այսօր զբաղված ենք դրանով։ Եվ կեղծ օրակարգը խորհրդարանում այլ հարցեր բերելն է։ Խորհրդանը օրենքներ ընդունելու, որոշումներ ընդունելու տեղ է, որը միտվածնի Հայաստանի Հանրապետության քաղաքացիական կյանքի բարը։ Մենք հենց դրանով ենք զբաղված։ Այս պահին հենց դա ենք անում։ Շնորհակալություն, պարոն Հովակիմյան, հարցի քննարկումն ավարտվեց։